Կողոսացիս 1:13, որ փրկեց մեզ խավարի իշխանությունից եւ փոխադրեց մեզ իր սիրելի որդու արքայության մեջ։ Մենք այլևս սատանայի իշխանության տակ չենք։ Ուրեմն ինչու չեք սկսում աղոթել եւ փնտրել Աստծուն։ Ինչու չեք հավատում նրան եւ սկսում լսել նրա խոսքը։ Դուք իրավունք ունեք օրհնված լինելու։ Դուք Հիսուսի արքայության մեջ եք, բարեկամներս։ Աստծո զորությունը ձեր ներսում է, իշխանությունը ձերն է, եւ դուք պետք է այն օգտագործեք։ Դուք պետք է տեսնեք նրա արդարությունը ձեր մեջ։ Պետք չէ բողոքել Աստծուն, այլ պետք է ասել. «Չար, ես հիմա քեզ դուրս եմ անում, ես քեզ չեմ ընդունում եւ թույլ չեմ տալիս ներխուժել իմ տարածք Հիսուսի անունով»։ Բարձրացրու քո ձեռքերը եւ ասա. «Շնորհակալ եմ, Աստված, դու լսում ես իմ աղոթքները եւ օրհնում ես ինձ»։ Աղոթենք։ Հայր, մենք հիմա գալիս ենք քո ներկայության մեջ մեկ ընդմիշտ ամեն ինչ շտկելու համար։ Դու պաշտպանում ես թշնամու իշխանությունից, ուղարկելով քո որդուն այդ աշխարհ։ Տեր, մենք բոլորս քոնն ենք։ Ես հիմա քո զորությամբ կհեռացնեմ ամեն չարիք Հիսուսի անունով, եւ դուք ասեք. «Ամեն»։